Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք 2022 թվականի փետրվարի 10-ի կառավարության հերթական նիստի աշխատանքները, նախ օրակարգը պիտի հաստատենք ինչպես միշտ, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդ ընդդրում է քվեարկության օրակարգը, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթ, ովքեր են կողմ ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը. Հարց համար 25, ծխախոտային արտադրատեսակների փոխարինիչների անվտանգության տեխնիկական կանոնակարգը հաստատելու մասին հարցը, զեկուցող էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, համեցեք Վահան Քերոբյան։ Մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, գիտեք 2020 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարությունը քաղաքական լուրջ որոշում կայացրեց ծխախոտի և ծխախոտային արտադրատեսակների փոխարինիչների սահմանափակումների վերաբերյալ և դրույթները հերթով մտնում են ուժի մեջ և ծխախոտային արտադրատեսակների և դրանց փոխարինիչների օգտագործման հետևանքով առողջությանը հասցվող վնասի նվազեցման և կանխարգելման մասի օրենքի պահանջներով պետք է սահմանվեն նաև ծխախոտային արտադրատեսակների փոխարինիչների անվտանգության տեխնիկական կանոնակարգը, որպեսզի մենք կարողանանք այնպես ինչպես կարգավորում ենք ծխախոտային արտադրատեսակները, նաև կարգավորենք ծխախոտային արտադրատեսակների փոխարինիչները, որոնք իհարկե հաշվառնելով, որ ինդուստրիան շատ նորարարական է, անընդհատ ավելանում են, և մեր խնդիրն է նաև լինել ինչքանավորա արագ արձագանքող, որպեսզի այդ նոր հայտնվող արտադրատեսակների վերաբերյալ նույնպես տարածենք մեր տեխնիկական կանոնակարգերը։ Մեր այս առաջարկով մենք սահմանափակում ենք ծխախոտային արտադրատեսակների փոխարինիչների ցուցադրումը, շրջանառությունը, օգտագործումը և կարծում ենք, որ սա կարևորագույն ներդրում է Հայաստանի Հանրապետության մարդկային կապիտալի և մասնավորապես մարդկանց առողջության մեջ և այս աշխատանքում բնականաբար առողջապահության նախարարությունը ևս ունեցել առաջատար դեր, որի արդյունքում մենք կարողացել ենք հասնել այս տեխնիկական կանոնակարգի հաստատման հանգրվանին, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Քերոբյան, նախ քանի որ թեման շատ կարևոր է, նախ եկեք արձանագրենք, թե ինչ է տեղի ունեցել և ինչ է սպասվում առաջիկայով։ Նախորդ վարի մեկից մենք արգելել ենք առևտրի կետերում, խանութներում ծխախոտի, ծխախոտային արտադրանքի ցուցադրությունը, գովազդը ընդհանրապես որևէ տեղ ծխախոտի գովազդ և աչքը չպետք է տեսնի առևտրի կետերում և հանրային վայրերում ծխախոտի վաճառք և ծխախոտի գովազ, ճիշտ է։ Մենք համոզված ենք, որ այս կարգավորումը ուժի մեջ մտնելուց հետո իրականացվում է, պարոն Ասլանյան, ի՞նչ տեղեկություններ ունեք սրա հետ կապված։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, այո, իրականացվում է ամբողջ ծավալով, կարծում եմ քաղաքացիների համար ակնհայտ պետք է որ լինի և տեսանելի, նաև գործընկերները կարող են հավաստել, որ գրեթե չեմ ուզում բացառել 100%-ով, բայց գրեթե տեղեր չկան, որտեղ ցուցադրվի կամ այդպիսի ակնհայտ վաճառք տեղի ունենա։ Սկզբնական փուլում, երբ օրենքը նոր մտել էր ուժի մեջ, մենք ունեինք թեժ գծերով ստացվող որոշակի ահազանգեր, այդ ուղղությամբ վարչական վարույթներ ենք հարուցել, պատասխանատվության միջոցներ կիրառման փուլում է դեռևս, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ լիովին ապահովված հանձնարարականի կատարումը և օրենքի պահանջը։ Նաև հատուկ նշեմ, պարոն վարչապետ, որ բարձր տուգանքներ են նախատեսված խախտումների համար, ցուցադրումից սկսած մինչև ցեղ կանոնակարգի պահանջների վերաբերելի խախտումները, և դա իր զսպող ազդեցությունը միանշանակ ունենալու է։ Երեք տեսչական մարմիններ են ներգրաված այս ուղղությամբ, առողջապահական աշխատանքի տեսչական մարմինը, հիմնականում գովազդի ցուցադրության հետ կապված հարցերով, ցեղ կանոնակարգի պահանջներով շուկայի վերահսկողության տեսչական մարմինը,
հրդեհային անվտանգության մասով, քաղաքաշինական հրդեհային տեխնիկական անվտանգության տեսչական մարմինը։ Նաև որոշակի գործառույթներ ունի ոստիկանություն։ Շատ լավ։ Հիմա մեր կարգավորում վերաբերում է բոլոր չափերի կրպակներ եւ այլն եւ այլն, այսինքն որևէ առևտրի կետում ցուցադրված ծխախոտ կամ ծխախոտի գովազդ պետքա չլինի։ Այո, փակ տարբեր ներողություն եմ խնդրում, փակ տարբերակով ավաճարկ իրականացում, լրիվ փակ է, ցուցանակներ չկան ընդհանրապես։ Այսինքն չի տեսնում մարդ, որ ծխախոտ նույնիսկ չի էլ երևում, որ այդտեղ գրված է, որ այս բանի ստենդի հետևում ծխախոտ կա դրած։ Ոչ մի բան չի երևում։ Համեցեք, պարոն Մերզան, ինչ տեղեկություն ունեք, որպես ծխելի թարգող պատրաստվող համեցեք։ Պարոն վարչապետ, ներեցեք չիմացությունս, բայց ձեր քննարկումից հարց առաջացավ, իսկ մասնագիտացված ծխախոտի խանութներ կամ այդպիսի բաներ էլ կան, այնտեղ ոնց է իրականացվում վաճառքը, միայն ծխախոտ արտադրանք է։ Չունենք այդպիսի կարգավորում, կապ չունի, թե որտեղ է, այսինքն չկա, մասնագիտացված է, թե մասնագիտացված չի, չի վաճառվում, չի երևում այդպիսի, վաճառք չի երևում։ Հաջորդը, որ մեզ սպասվում է առաջիկայում, ինչ այլոց այն ժամանակ այդ հարցը շատ քննարկվել է, օրենքի կարգավորման ժամանակ, բայց մենք եկանք եզրակացության, որ տենց բոլոր կասեն, մենք մասնագիտացված ենք և այդպես շարունակ։ Բայց եկեք այդ թեմայով այսօր քննարկում չանենք, որովհետև այս փոփոխությունները թողուզի մեջ մտնեն, հետո կհասկանանք, բանն է այդ թեմայով, ունենք կարգավորում մասնագիտացված։ Հա, համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, պարոն Քերոբյանի կողմից ներկայացվող հարցը կարևոր է նաև նրանով, որ բոլոր այդ տիպի նորարարական փոխարինիչների համար մենք ժամանակին արձագանքող հարկային կարգավորումներ լրացնենք, որովհետև մենք սովորական ծխախոտի արտադրանքը ակցիզով հարկում ենք, բայց երբ հայտ են գալիս նման հեղուկով և այլ եղանակներով ծխելուն փոխարինող գործիքներ, իրենք նաև թեթև հարկված լինելու պատճառով հայտնվում են արտոնյալ գրավիչ պայմաններում։ Մենք արդեն իսկ Էկոնոմիկայի նախարարության և Պետեկամուտների կոմիտեի հետ միասին օրենքի նախագիծ ենք շրջանառում և շուտով կներկայացնենք նաև հարկային մասը լրացնող առաջարկություն։ Շատ լավ, այդ շատ կարևոր է, սա դրան էլ կանդրադառնանք, բայց այս վաճառքի սահմանափակումները նաև այդ նոր տեխնոլոգիական ծխախոտային արտադրանքներին ա վերաբերվում, ճիշտ է, նրանք էլ պետք է չցուցադրվեն։ Համեցեք։ Այո, այս տեխնիկական կանոնակարգի ընդունումից հետո, որի ուժի մեջ մտնելու ժամկետը հրապարակման հաջորդ օրն է, բոլոր փոխարինիչները պետք է սրբվեն դարակաշարերից և ցուցադրությունից, և մենք այսպիսով ամբողջությամբ կազատենք մարդկանց տեսադաշտը ծխախոտային արտադրատեսակներից։ Շատ լավ, քանի որ նաև հիմա մարտ ամսից նաև փակ տարածքներում ծխելու արգելք ենք մենք սահմանել, նաև սննդի օբյեկտներում և փակ և բաց, ընդհանրապես փակ տարածքների մասին է խոսքը, չէ ոչ միայն սննդի օբյեկտների։ Համեցեք, Տիկին Ավանես։ Շնորհակալություն։ Եվ բաց նաև սրճարանների և այլն։ Այո, մարտի 15-ից ուժի մեջ կմտնի հանրային սննդի վայրերում և փակ և բաց տարածքներում ծխելու արգելքը։ Ներողություն, չէ, ոչ թե հանրային սննդի օբյեկտներում և նաև բացօթյա սրճարաններ, ոչ թե ընդհանրապես բոլոր բաց տարածքներ։ Այո, իհարկե, հանրային սննդի վայրերում, որոնք ունեն բաց կամ փակ տարածքներում, տեղակայված են բաց կամ փակ տարածքներում։ Պարոն վարչապետ, մենք արդեն իսկ ունենք ուժի մեջ մտած մի շարք, ուրեմն, օրինակ, բժշկական հաստատություններում կամ աշխատանքի վայրում ծխելու արգելքի կանոնները արդեն իսկ ուժի մեջ մտած են, մարտի 15-ից հավելյալ նաև կգործի այս կարգավորումները։ Ես ուղղակի ուզում եմ շնորհակալություն հայտնել և ևս մեկ անգամ ընդգծել կառավարության կարևորագույն հանձնառությունը։
անխարգելիչ, կարևոր այս փոփոխությունների հետ կապված, որտեղ պան վարչապետ մեր վիճակագրական տվյալները ցույց են տալիս, որ ոչ վարակիչ հիվանդություններից, սրտանոթային հիվանդություններից, քաղցկեղի հիվանդություններից մենք ունենք մահացության բավական բարձր բեռ, եւ այս բոլոր սահմանափակումները հենց ուղղված են մարդկանց առողջությունը պահպանելուն եւ նաեւ մեր եկող սերնդին, մեր երիտասարդներին, երեխաներին պաշտպանելու նման վնասակար սովորույթներ ձեռք բերելու։ Շնորհակալություն։ Հիմա նաեւ շատ քննարկում կա, ասում են, օրինակ բացօթյա սրճարաններում արգելելու տրամաբանությունը ո՞րն է։ Նույն տրամաբանությունն է, ինչ որ փակ տեղերում, տրամաբանությունն էնա, որ օգնենք, աջակցենք, քաջալերենք մարդկանց, որ ավելի քիչ ծխեն։ Եվ այլ տրամաբանություն, այսինքն մնացած, ինչպես մնացած բոլորի տրամաբանությունը, այնպես էլ սրա տրամաբանությունը, այնպես որ շատ կարևոր է, որ մենք այո քաղաքական կամք ենք ցուցաբերում եւ այս ճանապարհով գնում ենք առաջ, եւ էլի շատ կարևոր է արձանագրել, որ մենք հավասարեցրել ենք Հայաստանի Հանրապետությունում եւ ծխախոտը, այսպես ասած ավանդական ծխախոտը եւ ծխախոտային փոխարինող արտադրանքները, եւ այո շատ կարեւոր է նաեւ որ հարկային կարգավորումներով կարգավորենք այնպես, որ դրանք նույնպես պատշաճ հարկային դաշտում լինեն եւ պատշաճ ձեւով հարկվեն։ Եվ այո, սրա ամենակարևոր նպատակը մեր հանրային առողջության պահպանությունն է։ Իհարկե հարցը մի փոքր այլ բաներ վերաբերվում, բայց այս քննարկումը նաեւ տեղեկատվությունը թարմացնելու առումով շատ կարևոր էր։ Խնդրեմ, հարցեր, դիտարկումներ թեմայի կապակցությամբ չկան։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։